Տարեսկզբին ոստիկանության արմավիրի բաժնում գողության վերաբերյալ հաղորդում էր ստացվել։ Ըստ հաղորդման դուռը հրել բացելու եղանակով մտել էին Մեծամոր համայնքի Արգավանդ բնակավայրի տներից մեկը, խառնել են ջասենյակի իրերը, սակայն ոչինչ չգողանալով հեռացել էին։ Բայց նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում իրավապահները պարզել են, որ բնակարանից գողացել են փող, համակարգիչ և այլ իրեր։ Արմավիրի բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են գողությունը կատարողների ինքնությունը։ 20-24 տարեկան 5 երիտասարդ էին, 4-ը մրգաշատ, մեկը Արգավանդ գյուղի բնակիչ։ 21-ամյա և 23-ամյա երիտասարդները ապրիլի 10-ին հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության արմավիրի բաժին։ Նրանք խոստովանել են, որ նշվաստանից գողացել են համակարգչային տեխնիկա։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ երիտասարդներից 2-ը այլ քրեական վարույթի շրջանակում տնային կալանքի մեջ են։ Նրանցից մեկի տան խուզարկությամբ համակարգիչը հայտնաբերվել է։ Ձերբակալվածները ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։